call it love, or we could call it nothing. But you got what I want, so baby, give me something. Yeah, we could call it love, or we could call it nothing. But you got what I want, you know I do too. So let me let you just lay me down. Look so beautiful, and how come when you kiss you turn me into this, a fool in love, oozing up the way you do it. I don't even got you yet, but I can't imagine losing you. Yeah, we could call it love, or we could call it nothing, but you got what I want, so baby give me something. Yeah, we could call it love, call it nothing, but you got what I want. You know I do too. So let me let you just lay me down. Turn me on. Let's take it all out to me. And let me let you just lay me down. Turn me on. Let's take it all.
Roja, turda rek, esenca ara që bashako, me përshurabore, me sërënin, me borësën të tatikin, në shatak me rashër të parin, i kesora shatër spasun, së venja, esi ra uqak i nesh, veshat nes, es hashtë amë ki muzika, me ki macan ka përës, me ki, bolor shatë shatë uzatëzik, shatë urakhin ka përës, bolor së parëm të sank, inç asem. Lav dramatarucun, lav kefen kanin olsun. Çoğur can. Sabrı kavur. Sabrı kavur. Ne tuşu? Ne kavur? Thank you.
Որ շատ երկար ենք սպասել։ Շատ երկար ենք սպասել, ուղղակի շատ ափսոս, որ չկար մեր ներկայացնել։ Բայց մի փոքր կարամի ես, քան երկար ես ուղղանում փոխանենք այս ներկայացնել համսնդով համ Հոպար, աշտերս լուսնի Սուրուջան, հետանի, հարով խերոր, լավ կեվ անենք, ես որ բարդա, մի շապար, ստեղ, Մասկվա, ոչ եմ անենք դեղ, որ դեղ հասնենք կեվ անենք, ուրախ անենք, հավոր ես, ու, մի ուս տարել լավ կեր ուրախ ազնենք, կատ լավ աշոտիկ դերես, կոմամային ուրախ ազնենք. Sağ can. Sarı siyem, sarı siyem.
ամենամոտիկ ընկերներին հաշկանում են կար երկու խոսքով ձեր ցանկությունը լասել Thank you.
Nasıl bacana kadar? Şadik Thank you.
կողմից հարկված միազնավորություն կամ եթե օջախի քաղուրստե քաղուրը բաժակը բարձրացնումա ասումա ես այսօր որպես հարսի կողմի օջախի ներկայացուցիչ կամ քաղուր ուղղությունը տալիս եմ տվող կողմի օջախի քաղուրին հարո ղեկավարս ինքը խոսք ասում ես մեր քաղուրը մնացած ամենի ճարձեր մնացի բրծա դե ուրեմն մեր քաղուրը բարո քաղուրը Բոլոր դեպքում մեզ ասեմ բայոր յուղ։ Ես ուրախությամբ մեզ բոլորի աշխատած կազմը ելես մեկ հայկական քանի որ համար բոլորս էլ ուրախ։ Ոտարը ապրեր եկեց թե այս հարսանի գիրած հիշուրալի կյանքի ընկերեն ներկայացնում։ Ձեր հաջողություն եկե ցանկրանը բարձրին ներդարյան։ Այո, հաստատ, հաստատ, շուտով, բարի բա։ Ինչ ասեմ, այսօր մենք բոլոր սավակել ենք միակ նպատակի համար։ Այդ մեր նպատակը Քրիստոսն ու Ալլահն, որ մենք իրար միացնենք, հետաբեն եկեղեցի, շատ բանաշի տրադիցիա ծերծողներ, ասված իրանց, բլագաստանի տանը սուրճը, ինչ ասեմ, ձեզ բարի բա, երջանկություն, ամենալավ բարի իրար, բարո եկանք, բարո տեսանք, Մարտուշ Արուշ Արուշ Մարտուշ Արուշ Ցնողների կենացը Եմիջա եթե կարելի ես որ ասենք ավելի գեղեցիկ ասենք ես կենացը մեր ստաժավոր քաղորին ես ցոս կտամ ցնողների համար ցավը տամ Ռուստամ ջան, ոչ ալես։ Առաջինը ուզում եմ ասել մեր աշխատը մեր աղբյուրը։ Քու լավ բարեկամ է։ Ռուստամ լավ քոչա, ոչ ուրան չտեսավ ջուրը։ Տեսելա։ Տեսել ես, հա։ Ուրեմն մեր աշխատը մենք թակավոր են գերե, ուտո, խմո, կամ տեսա, ահո, ածո։ Սպասում են, երազում են այսօրվա, սակայն այսօր բացակամա մեզանից, բայց մեր հետ է ինքը, մենք համարում ենք ուրիք մեր հետ է եւ մեր փոքրիկ ֆինանսը եւ ինքը այս ամեն ինչը տերում է։ Ինքը այսօր ինքան դրախտին արժանի մարդ է, որ իր այնքան այսօր ճիշտ բախտավոր է։ Խմեմ աշոտես այն աշխարհում ինչքան բարի դերքա դուրիրան է, ինքը շիրիմը դրախտին գովարժանի լինի։ Ոչ մի բախտան եմ ստայ առաջ Փայրես 18-20 տարի նվիրել ես մեր ապուր օջախին, մեր երեխին է, մեր բալենն է։ Մի ծնող օջախի դեկա միշտ ծնողի օջախը։ Իրան որպես տան օջախի բալիկ սիրեն աշնել, որպես իրան հարազատ բալիկը։ Ռուստամ ջան, մի գրամ չկացկացես, խմեմ նույնպես քու կենացը, տիկնոջը կենացը։ Եվ ձեզանից ասում եմ շնորհակալություն, որ շատ հոյակապ այս տարիներում դժվար այդպես հոյակապ երեխա դաստիարակել։ Դու այդ ամեն ինչ է արել եք ապել, դասոնի հայկական ձևով, այդ լավ երեխին մեզ ընկերոջ բախտը բերեց, որ ես ու մտավ մեր օրվա։ Ձեր ծնողների կենացն եք խմում ու շնորհակալություն եք հայտնում բարձր չտերակ, ձեր սրտով աստված դրա ձեր լավ բալիկ է դեր։ Ծնողների կենացն եք։ Անուշ, բարո։ Ռուստամ ջան, կենացը։ Սոր, քերի համար ախպեր, Ոսանիչ կենացը։ Հարսեմ գնում տանից հեռանում, Հարսեմ գնում տանից հեռանում, իմանուսիլում այրիկ ջան, սիրո դիրան։
Thank you.
մեր զույգը մեր նորապսակները մեր ծաղիկները մնաց բախտավոր լինի դասը ասված իրանց է ոչ ասած միշտ իրար հասկանալ իսկական հայկական ընտանիք տանում ամենալավ բարիկները մեր ծաղիկները Ձեր ցանկերի կենացի։ Աֆրիկաները, Աֆրիկաները, Հելմուշի։ Ձեր գնացի ձեր փաստը։ Աֆրիկա մեծ մեծ քաղորը։ Սուրոջան, ոչ լինի։ Անես, ոչ լինի։ Մենք մեծ ծրտով գործունում ենք ձեր։ Ձերնեք այսօր, ձերնեք ձեր ծնողների։ Երկար տարի սպասեցին ես գեղեցիկ օրվա։ Դուք շատ սիրուն եք, իրար շատ համապատասխան եք, ոնց որ մի հորից մի մորից նմացնում։ Այսօր թող լինի ձեր կյանքի ամենաբարձրը։ Այս գեղեցիկ եղանակը որ կա, դրեք տեսակ տվել են 8 օր, 10 օր անձրև, բայց Աստվածը տեսակ անձրև է կտրեց, արևը հանեց։ Այդքան ասում եք, այդքան մաքուր է, այսինքն ձեր մեծ ձեր կյանքի վերջը որ ձերություն է, ապրիկ բախտավոր եք երջանից։ Բայց ար արևի դա։ Ծնողների աշկի լուս, դուք լինեք աշխարհի ամենա գեղեցիկ եւ սիրուն զույգերը, որ ձեզանից մյուս զույգերը օրինակ ծառայեն։ Ես ողջունում եմ ձեզ ու ցանկանում եմ որ ամբողջ ժամկետը այդ ժամիտը ձեր երեսին չպակասի ձեր համար։ Ջան, Երջանի կը։ Այի չէ, ամենայն լավը բարձրացնի։ Բարևորը իշխան լավն է աշխատում։ Բարևորը Երջանի։ Լավ։ Լավ։ Thank you.
Սարգիստան կլար մեկա սորնան կա Արսի ավտոնե բոլգա Կողտավորը հետես կա Են ակսով Սարգիստան կա Արդեկա սորնան կա Արսի ավտոնե բոլգա Կողտավորը հետես կա Են ակսով Սարգիստան կա Արդեկա սորնան կա Երեք առավ եմ երջանիք, շնորհակալ եմ Raise a cup up for all my day ones Two middle fingers for the haters Life's only getting greater Straight up from nothing we go Told my moms not to stress no more Go hit the Bentley store And no credit card debts no more I bought the crib and it's an escrow now So you don't never have to worry About how you gon' pay rent no more I put my team in position Now they making a killing Stacking blue faces straight to the ceiling Out in Vegas I'm with them Ordering bottles of the Ace when they send them Till it ain't enough space up on the table To fit them, go ahead and Raise a cup up for all my day ones Two middle fingers for the haters Life's only getting greater Straight up from nothing we go Higher than the highest skyscraper No little league we major The proof is in the paper We put the good in the good in the good life the good We put life. The good Some Clico in a glass, have a toast to success No looking back from here, no more being broke and distressed I put my heart into this game like I open my chest We only pray for more M's while you hope for the best We make these plays, man, I'm finessing these checks Time's up for everybody, I'm collecting old debts And I swear the champagne just tastes better on jets I'm just out here being great, man, this is real as it gets I put my team in position, now they making a killing Stacking blue faces straight to the ceiling Out in Vegas, I'm with them, ordering bottles of the Ace when They sent them till it ain't enough space up on the table to fit them. Go ahead and raise a cup up for all my day ones. Two middle fingers for the haters. Life's only getting greater. Yeah. Straight up from nothing we go. Load up. Feeling
Vor der Gieses, Sur Pierizianunko, Jegese Arpeltunko, Jerizin Gamko, Vorbes Heginas Jeverkri, Das Herz mehr an der Basort, Turmes Eisort, Jev Turmes, das Bart ist mehr, Vorbes Jev Meg, Turmung, Merot, Bartabanat, Եմիտ անիրս մեզի փորձություն, այլ քրգյազ մեզի չարե, Սիքո արքայություն և զորություն, և պար Հավիտյանս ամեն։ Տեսեք զիլներ, որ Աստծո հրամանով և մեր հայրապետների կանոնների համաձայն եկել եք այսուտ եկեղեցին պսակադրմելու, միաբան, սիրով պահի, խորը ծերության հասցնի, անդարամ մսակներին աժանաստի։ Սակայն մենք բոլորս լավ գիտենք, որ այս աշխարում շատ նեղություններ կան, հիվանդություն, աղկատություն կամ այլ ինչ նեղություն, դող աստված ես բոլոր տեսակի փորձություններից և նեղություններից հեռու պահի։ Սակայն դուք պետք է խոստանաք, որ ամեն դեպքում մանավանդ նեղության ժամանակ միմյանց պետք է օգնեք և սիրեք։ Հեսա, խոստանում ես մինչև մահ տեր և օգնական լինել այսօր յորդին, որ հոգին է լինել և հավատարմորեն սիրել նրան։ Խոստանում եմ։ Եվ դու հարս, խոստանում ես մինչև մահ հնազանդ լինել այս պարոնին, որ քո ամուսինն է լինելու և հավատարմորեն սիրել նրան։ Ձեր խոստման վկան Աստված է, որ աներևութապես եկեղեցու Սուրբ Սեղանին բազմած է, նաև մեր պահապան հրեշտակները, այս Սուրբ եկեղեցին Սուրբ Խաչը, Սուրբ Ավետարանը, քահանաների դասը, ձեր խաչքավոր եղբայրը, ձեր հրավիրած հարազատները, մենք բոլորս ձեր խոստման վկաները լինենք, Աստված ձեր մեջ է, և թող չսասանվեք Հավիտյան, թողոքնի ձեզ Աստված վաղորդայնից մինչև վաղորդայն։ Երբ Աստված և այդ ձեռքը դրեց Ադամի աջ ձեռքի մեջ, Ադամն ասաց, սա այժմ ոսկն է իմ ոսկորներից և մարմին է իմ մարմնից, սա այսուհետև պիտի կոչվի գին, որովհետև իր մարդուց վերցվեց, որի համար մարդը պիտի թողնի իր հորն ու մորը և գնա իր կնոջ հետևից և պիտի լինեն երկուսով մեկ մարմին, ախ, ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի, օրդնյակ Քրիստոս Աստված մեր, հոգևոր օրդությանս մատանի զայս հարսանյայց, Հիվոր գզգեցինը սա, մի իշկեսց է մեր ձենարիսոսա, չարաղանդ դիվանց կամ կախարդած, այլ ամրացիար զորության սուտ խաչիքով, թրգեսին համենայ որոգայքին սատանայի, եմ կեզ վայլակար, իշխանություն և պատիր, այս մի Սիր ցանկացավ թագավոր գեղոքով, Տեր իզորության դու, ուրախ երիցի թագավորը, իր փրկության դու ծնծասեր ույժ։ Ներծումը բողոս առակյալի կողմից եպեսացիներին գրված նամակից է։ Բանայք նազանդվեց եք ձեր ամուսիններին ինչպես տիրոչը պիտի հնազանդվեիք, որովհետև ամուսիններ գնոչ գլուխ ինչպես Քրիստոսը գլուխն է եկեղեցու իր մարմնի,
եւ իր կյանքը տվեց նրա համար, որպեսզի մկրտության ջրով նրան մաքրի եւ իր խոսքով սրբի։ Այնպես որ եկեղեցին իրեն ներկայան ամբողջական փառքով առանց որևէ արատին կամ խոշումի կամ ուրիշ դերության այլևի սուրբ եւ անարատ։ Ճիշտ նույն ձևով ամուսինները բարձավոր են իրենց կանանց սիրելի գրեւ իրենց մարմինը, որովհետեւ ինքնը սիրող ինքն է սիրում եւ չկա մեկը, որ ինքն իրեն ատի։ Ամեն մարդ էլ սնուցանում եւ խնամում է իր մարմինը, ինչպես Քրիստոսը սնուցանում եւ խնամում է եկեղեցին իր մարմինը, որի անդամներն են բոլորս նրա մարմնին չոսկումներից ահագրված են։ Այս պատճառով մարդը պիտի թողնի օրնումորը եւ իր կնոջը միանա եւ երկուսն մեկ մարմին պիտի լինեն։ Մեծ խորհուրդ ունի մեջ այս խոսքը, որ ես Քրիստոսի եւ եկեղեցու համառացված եմ կարծում, բայց նույնը վերաբերում է նաեւ ձեզանից յուրականչուրի, որովհետեւ յուրականչուրը այդ պետք է կնոջը սիրի իր անձինպես եւ ամենքին պետք է արգի իր ամուսնուն։ Alleluia, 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 և կենակից, որդեցնության, զուգավորության համար, և որդեցիր ասելով աճեցեք, և բազմացեք, և լծրեք երկիրը ու դիրեցեք դրան։ Արդ, աղաչում ենք քեզ Տեր, ինչպես որդեցիր մեր նախահայրերի և նախամայրերի ամուսնությունը, նույնպես օրհնիր հո այս ծառաների, Սուրենի և Ալվարդի ամուսնության զարգը, որովհետև դու հասցրեցիր նրանց այս խաղ ծնողության և դրեցիր նրանց գլխին
պատվական խարերով նսար։ Դու տեղ, որ սուրբ ես, և սուրբերի մեջ ես բնակում, սուրբ պահիր, քո այս ծառաների ամուսնական անգողինը, միավորիր նրանց զուգակցությամբ խոշտորած այս կարգավիճակի լծով, որպեսզի այսուհետև չկոչվեն երկու այլ մեկ մարմին, միավորված հեզության հոգով, սիրեն միմյանց պարկեշտ վարքով, ըզգաստ մտքով, անվից հավատքով, առանց ամոթի և լրտության պատրաստական բարի գործերի մեջ, որպեսզի թշնամու որոգայիցների ձեռք լինելով, առողջ հոգով և մարմնով պահպանվել նրեշտակական պահպանությամբ և քո ամենահավ խաչի նշանով։ Այո, Տեր Աստված մեր, պաշտպան և իր գործարաններին և ապավինության տուն իրենց կյանքի բոլոր օրերում, հրգիր նրանց օտարոտի խորհուրդներից և պատսպարի օր ու գիշեր քո ողորմությամբ, տնկիր նրանց որպես պտղալից ձիթենի Աստուծո տան մեջ, որպեսզի ապրելով արդարությամբ, սրբությամբ և աստվածպաշտությամբ, ըստ քո հաջողական և բարեսեր կամքի, տեսնեն իրենց որդիների որդիներին և լինեն քեզ ժողովուրդ և քո սուրբ ավանդ պարաբանողները և անդադարորդներն ամենասուրբ երկրորդությանդ, Հորը, որդում և սուրբ հոգու, այժմ և միշտ և հավիտյան սավիտենից, ամեն։ Հոստովանում են քո սուրբ անունը, քեզ են գաղաչում, քեզ են խնդրում, մարդասերդ էր, քո հրամանով օրտեցինք քո այս ծառաների ամուսնության բզակը, քո սուրբ խորանի և սուրբ սեղանի առջև, և արդ բարերարդ էր, քո հրամանով հանում ենք բզակի նարոտները նրանց գլխից և օրհնում ենք նրանց սուրբ խաչի նշանով, նայիր դեր նրանց քոք հավսությամբ և առաքիր քո կաղության նրեշտակին, որ գալով պահի նրանց սուրբ և անարատ, մի աշունչ և մի ախորուրդ, օր նիր դեր նրանց որդեցնության պտղաբերությունը և շնորիր նրանց զավակներ ըստ քոք ամքի, հաղցրած ու նրանց կյանքի վայրջությունը քո առատ բարերարությամբ, որպեսզի ապրելով անպից և անարատ վարքով այս աշխարհում մինչև օր ծերություն, արժանի լինեն երկնքի արքայությանդ և անթարամ պսակներին, և քեզ ամենազորիտ Աստուծով այլեշար, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյան սավիտենց ամեն, Տեր Աստված մեր, որ ամեն ինչի մասնությամբ արարեցիր և անստատեցիր տիեզերքը և զարդարեցիր հարսանիքը գալիլիացիների կանաք հաղաքում։ Դու դեր չմերժեցիր ամուսնությունը, այլ քահանա պետաբար օրհնեցիր աստվածաբար սքանչելագործելով և ջուրը գինու փոխելով, և այժմ դու ինքդ դեր
օրհնիր նաև այս բաժակը քո բոլորությամբ, և մենք միշտ կգոհանանք քո պարգևներից, և քեզ կմատուցենք օրհնություն և թար, հոր և Սուրբ Հոգուդ հետ, այժմ և միշտ, և հավիտյան Սավիտենից ամեն, օրհնություն, գոհություն և թար, հոր և օրդվող և հոգուն սրբո, այժմ և միշտ, և հավիտյան Սավիտենից ամեն, պահպանիչ և հույս հավատացերոց, Քրիստոս Աստված մեր, պահիչ, պահպանիչ, օրհնիչ, այս նոր պսակված քո ծառաներին, նրանց խաչքավոր երկորը և հրավիրված բոլոր հարազատներին, քո Սուրբ և պատվատան խաչի նմաններ քո խաղության մեջ, ներքին երևացող և աներևույթ դժնամիներից, արժանավոր իմորության հարավարելու քեզով, և զրկող ութել, այժմ և միշտ, և հավիտյան Սավիտենից ամեն, thank you.
doubt myself, and I'm too proud to ask for help. When you see me beside myself, I don't have to explain it, baby. Yeah, I'm over picking fights and trying to mend it with a high. Այսօր 2022 թվականի ապրիլի 30-ին հանդիսավոր կերպով օրինականացվում է Պողոսյան Սուրենի և Երանոսյան Ալայի միությունը։ Սիրելի երիտասարդներ, յուրաքանչյուր մարդու կյանքում լինում են անմոռանալի օրեր և իրադարձություններ։ Այսօր այդպիսի օր է ձեր կյանքում, ձեր համատեղ կյանքի ծննդյան օրն է։ Սերը մեծ պարգև է, որը տրվում է մեզ ի վերուս, և այսօր ձեր սրտերը միանում են, որպիսի ընդմիշտ բավախեն միաձայն։ Ամուսնությունը լուրջ քայլ է, և նախքան դուք պաշտոնապես կդնքեք ձեր ամուսնությունը, կցանկանայի լսել, արդյոք ձեր ցանկությունները փոխադարձ է և ձեր իսկ կամքով եք ամուսնանում։ Դուք պատրաստ եք վկաների, ծնողների, հարազատների, ընկերների ներկայությամբ տա սիրո և հավատարմության երդում միմյանց։ Խոշտանում եք հարգել և հասկանալ, աջակցել և հավատալ միմյանց, միասին հաղթահարելով կյանքի բոլոր դժվարությունները։ Այո, խոշտանում եմ։ Այո, խոշտանում եմ։ Ծափահարություններ։ Հարգելի Սուրեն և Ալլա, փոխանակվելով երդումներով, դուք հաստատում եք ձեր հաստատական որոշումը ապրել սիրով և համերաշխությամբ ձեր ողջ կյանքի ընթացքում։ Իններոր թոտվածի այս օրվանից հայտարարում են ձեզ օրինական ամուսիններ։
ճանապարհը կարթե օրինական ամուսինների շնորհակալություն։